mai dimenticare. Il saluto, il riconoscimento, Չմոռանալ l'affetto, երբեք, la ողջույններ, vicinanza ճանաչում, սերումը del mio տերմություն իմ collega, Lega Շարժման, ինչպես Napoletano, նաև ամբողջ իտալացի ժողովրդի կողմից հայազգին, իդեմս նրանց, ովքեր անցել են տառապանքների միջով եւ հանուն նրա, որ այն այլևս երբեք չկրկնվի։ Պատմության մեջ առաջին ցեղասպանությունը, եւ ես օգտագործում եմ մի բառ, որ Թուրքիայում ազատազրկման պատճառ կարող է դառնալ, որի հետևանքով ավելի քան 1.5 միլիոն կանայք, տղամարդիկ, մանուկներ եւ ծերեր ոչնչացվեցին երկրի երեսից, թող որ այն այլևս երբեք չկրկնվի։ Ես հույս ունեմ, որ մոտ ապագայում կլինեմ հպարտ, արի և ազատ երկրում։ Ես հույս ունեմ, որ մեր երեխաները Իտալիայի տարականից մինչև միջնակարգ դպրոցներ հնարավորություն կունենան կարդալ Անտոնինո Արսլանի արտույտների ագարակը, որը ապագայի և հիշողության գլուխ գործոց է։ Գրկում եմ, սիրում եմ ձեզ, հուսով եմ, չափազանց սխալ չեմ արտասանի։ Կեցե Հայաստանը։ Spero senza pronunciarlo in maniera eccessivamente sbagliata, Ketzce Ayastani.